Համաշխարհային քաղաքացիական պայմանագրի ուսակցության անդամ ազգային ժողովի պատգամավոր Ալեն Սիմոնյանը երեք մեծացություն նշում են, որ դուք ժամանակին ասել եք ամիսներ առաջ, որ իշխանություն տանող յուրաքանչյուր ճանապարհ պետք է անցնի Մելիք Ադամյանով, իսկ հիմա դուք եք ծեցում, ասում եք, որ միայն հանրապետական է իրական ընդդիմությունը։ Նախ պարոն Սիմոնյանին ասեմ, որ դուք չեք ծեցում, դուք ծեցում են ուրիշները, խնդրում եմ կոռեկտ լինի իր հայտարարությունների մեջ, իմ բարեկամը։ Երկրորդ, ճիշտ չի հիշում պարոն Սիմոնյանը, 4 ամիս առաջ եւ ամիսների առաջ նման բան չի եղել, դա եղել է 4-5 տարի առաջ կոնկրետ գործչի, կոնկրետ քաղաքական գործունեության, կոնկրետ քաղաքական կուրսի վերաբերյալ իմ գնահատականն ու պատասխանը։ Եվ խնդրում եմ թացի ճորի հետ չխառնել, եղբայր ջան։ Եվ միապ եղբայրական հորդոր, խորուր, ցանկություն, ոտերներ գետի շատ մի կտրեք։ Աստված չանի Նիկոլ Փաշինյանը մի շաբաթ գրիպով հիվանդանա, դուք կդառնաք քաղաքական մոլորյալներ։ Լավ փայփայեք Նիկոլ Փաշինյանին, որ իր շողքի տակ դառնաք քաղաքական գործոններ։ Այդքանը, բոլորիդ էլ ձեզ եմ հաջողություն մաղթում։ Պարոն Շահնազար, հիմա ինչ է ստացվում քաղաքական դաշտում, այսինքն ձեր հիմնական մրցակիցները այն ուժերն են, որոնք եւս հավակնում են եւ հայտարարում, որ պետք է գնան ու դառնան խորհրդարանը որպես ընդդիմություն, ձեր հիմնական մրցակիցները ո՞ր ուժեր։ Նիկոլ Փաշինյան։ Իսկ մնացյալ ուժերը ուշ կա, մի քիչ էլ դաշնակցությունն է, ուշ, ասիկա դուք որ ասում եք ձեր մրցակիցները, մրցակիցը պետք է ասելիք ունենա, քաղաքականությունը սպորտ չի, որ 100 մետր արագ վազես, շտանգեն բարձրացնես, լավ բարբի պրիում անես, լավ շախմատ խաղաս, քաղաքականությունը քաղաքականություն է, դա մտքի ծրագրերի պայքար է, դուք բացի Փաշինյանի կառավարությունից, լավ վատ ասելիքից ու հանրապետականի ասելիքից, այս արանքը կա ասելիքը ունեցող, մի քիչ դաշնակցությանը, սա եմ ասնում, 6 ամիսա մարդիկ ծպտուն չեն հանում, քաղաքական գործունեությունը չի սիրում հովարային անջատումներ, այդ հովարային անջատումներով գործիչներին, դրա համար քաղաքական համակարգը մեր մոտ չի կայանում, մարտի գոշտեուսը միավորվել ըստ այս ծրագրերի եւ այս գաղափարախոսության, այլով ինչքան փող կկպցնի, ով ինչքան շատ ծանոթ ունի ռեյտինգային դնելու, որ միավորվեն գնանք իր հետ ընդդրության կարող է կպնի էլի։ Սենց ենք մենք քաղաքական համակարգ ձևավորում։ Միավորումները պետք է լինեն պլատֆորմային, պլատֆորմի, հայեցակարգի, գաղափարախոսության ծրագրի հիման վրա։ Մրցակիցը Նիկոլ Փաշինյանն է։ Ինչ կապ ունի 80% ռեյտինգ ունի 90 թե 50։ Իմ մրցակիցը գաղափարական ինքն է։ Եվ մնացածներին խոր գտան ոտի տակ չընկնել։ Լուսավոր Հայաստան Հանրապետություն, Բարդակոչ Հայաստան մրցակից չեմ, որովհետև ես այնտեղից ասելիք չեմ լսել այս 6 ամսվա ընթացքում։ Հասկան բացառվում է, որ հանրապետականից շատ ձայն է հարակել։ Սա ո՞տ տանեմ։ Ես բացառում եմ։ Տեսականորեն գործնականում բացառում եմ, որ լուսավորը մեզ ինչ ազան հավաքի կամ հանրապետությունը, լավ է քել։ Ռեսուրս չունեն։ Ռեսուրս չի, ասելիք չունեն։ Կամ միատ ուշ Նիկոլ Փաշինյան, իր կողմնակիցներ, եւ կամ միատ այլ ուշ հանրապետական կուսակցություն, Շարմազանը, Վաշուցյան, Վիգեն Սարգսյան, Վարան Բաղդասյան, Մարտ Ալփինի Օվանիսյան, որոնք այս իրավիճակին ընդդիմադիր են։ Երրորդը չկա։ Չեն հանել, ծպտուն չեն հանել, եթե իրանք սատարում են այս իշխանությանը, պտի գնան, իրանք մեզ են քննադատում, հա մեզ քննադատող կարել, Նիկոլիս լավ պտի մեզ քննադատեք, հա, հռոբի պապիս ուզում ենք կաթոլիկ երևակ, իսկ մեզ քննադատողը ընդդիմության ընդդիմությունն իշխանությունն է, չի լինում ընդդիմության ընդդիմություն, այս մարդիկ ընդդիմություն են հանրապետականի, որովհետև քաղաքական հաշվարկ է նայել, որ հերանեկարային չի, այսօր որ կավա Նիկոլ Փաշինյանին քննադատեն, կարողա ձեն կորցնեն, կամ կավա Նիկոլ Փաշինյանը մի օր դրամատությունը տեղը չլնի, մի երկու խիստ քննադատական խոսք ասի, իսկ մենք առանց վախենալու մեր կարծիքն ասում ենք, դրա համար ժողովուրդը պետք է ընտրի, իրական ընտրություն պետք է անի Փաշինյանի կողմնակիցների եւ մեր միջեւ, իսկ մնացածները մի օր ըստեղ կլնեն, մի օր ըստեղ կլնեն։ Մենք ունենք մեր ճանապարհը։ Պարուս Սևակն ասում էր՝ դու մի անցիր ասֆալտ ճամփով, գերադասի ճամփաշինել։ Ես ասել երկու գերադաս ճամփաշինող եմ տեսնում։ Ինքը կառավարությունը։ Մենք էլ մեկ։ Մնացածը ասֆալտ ճամփա են ման գալիս։ Բացառությամբ դաշնակցությամբ գրու կրկնում եմ։ Խորհրդանական ուժերի մասին է խոսքը։ Այն թե գնացումներ առ այդ ընդային օքենակին ունեն առաջադեմ
կողմից, հիմա ցանկություն չունեն, չեն ցանկանում հանրապետականի ցուցակով որպես այն։ Մենք այդ հարցերին, բոլոր հարցերին պատասխան կտանք մինչև ասի 12-ը։ Այժմ չկան մարդիկ, ովքեր։ Կան, կան մարդիկ, ասեմ, բոլոր հարցերին պատասխան կտանք մինչև ասի 12-ը ցուցակների հետ կապված։ Եվ դիտում եմ, որ դա շատ լավ է։